Իրավական շաբաթ։ Նախատեսվում է պարզեցնել պայմանական վաղաժամկետ ազատման ընթացակարգը, ինչ նոր չափորոշիչներ են ներդրվելու։ Մայրության և երեխայի խնամքի նպաստ, ովքեր կարող է ստանալ և որ դեպքերում։ Փետրվարի 7-ին ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունել է պայմանական վաղաժամկետ ազատման ընթացակարգի պարզեցման օրենսդրական նախաձեռնությունը։ Առաջարկվող փոփոխություններով կհստակեցվեն անկախ հանձնաժողովի և դատարանի գործառույթները, բացառելով նույնաբնույթ գործառույթների իրականացումը։ Թեմային անդրադարձել է Ալիսա Չիլինգարյանը։ Վիճակագրական տվյալների համաձայն պայմանական վաղաժամկետ ազատվողների քանակը տարեցարի նվազում է։ Փաստաբան Թամարա Բաղդասարյանը նշում է, որ դա լուրջ խնդիր է, քանի որ շատ բացառիկ դեպքերում է, երբ պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտը կիրառվում է։ Դա մեր մշտական խնդիրներից է, այսինքն ու չկիրառման հիմքում դաշտը այնքան լայն է, որ դրվում է ցանկացած փաստարկ, որը մենք չենք կարողանում վիճարկենք ենթադրենք։ Կամ գործը չի հասնում անգամ դատարանին, անկախ հանձնաժողով դիմում են, անկախ հանձնաժողովը տալիս է բացասական եզրակացություն, դա իր սուբյեկտիվ գնահատականն է ենթադրենք, ու դատապարտյալը զրկվում է իր իրավունքից պայմանական վաղաժամկետ ազատելու, չկար կոնկրետացված, այսինքն չափորոշիչ չկար, թե ինչ կոնկրետ պետք է հաշվի առնվի, կամ մերժման կամ բավարարման նպատակով։ Խնդրի պատճառներից մեկը գործող համակարգի բարդացված կառուցվածքն է, գործընթացին մասնակցող պատասխանատու մարմինների գործողությունների անկախատեսելիությունը, օրենքների անհստակությունը, կայացվող որոշումների հիմքում դրվող ոչ հստակ չափորոշիչները, ինչով պայմանավորված էլ կայացված որոշումները դառնում են քննարկման առարկա։ Հայաստանի Հանրապետության արտահայտատության նախարար Արփինե Հովանիսյանը, ներկայացնելով 2016 թվականի վիճակագրական տվյալները, նշում է, որ Հայաստանի Հանրապետությունում դատապարտյալների և կալանավորված անձանցիվն այս պահին շուրջ 3848-ն է, ինչի արդյունքում 4500-ից ավելի դիմումներ են ներկայացվել։ 2016 թվականի ընթացքում ընդհանուր առմամբ քրեակատարողական հիմնարկի վարչակազմին պայմանական վաղաժամկետ ազատման խնդրով ընդհանրապես քննարկվել է մոտավորապես դիմել է 4567 դատապարտյալ։ Սա նշանակում է, որ միևնույն դատապարտյալը դիմել է մի քանի անգամ, որովհետև բնականաբար Հայաստանի Հանրապետությունում դատապարտյալների թիվը այդքան չի։ Ընդհանուր առմամբ փաստորեն 4567 դիմում քննարկել են։ Եվ սկզբունքորեն քրեակատարողական հիմնարկի վարչակազմի կողմից անկախ հանձնաժողովների քննարկմանը ներկայացվել է այդ թվաբանությունից ընդհանուր առմամբ 632 դիմում։ Եվ այդ 632 դիմումից էլ իր հերթին անկախ հանձնաժողովը բավարարել է 167-ը։ 167-ից էլ իր հերթին դատարանները բավարարել են և պայմանական վաղաժամկետ ազատել են 121 դատապարտյալի։ Սա նշանակում է ընդհանուր դիմողների թվի շուրջ 3.6%-ն է, որ ստացել է բավարարում։ Օրենքում որևէ ձևով նախանշված չեն այն չափորոշիչները, որոնց հիման վրա դատապարտյալը պայմանական վաղաժամկետ ազատ արձակվելու հնարավորություն կունենա, և օրենքում փոփոխություններ կատարելու հիմնական առաջարկներից մեկն էլ հենց հստակ չափորոշիչների ամրագրումն էր։ Դատարանը կարող է կառուցել այդ իր եզրակացությունը, որ պատժի մնացած մասը կրելու կարիք չունի, եթե առկա է երկու չափանիշ։ Չափանիշներից առաջինն այն է, որ դատապարտյալը դրսևորել է պատշաճվարքագիծ։ Չափանիշներից երկրորդն այն է, որ դատապարտյալի կողմից նոր հանցանք կատարելու հավանականությունը ցածր է։ Եվ սրանցից յուրաքանչյուրի համար սահմանվել են էլի ենթաչափանիշներ, չափորոշիչներ, ինչ է նշանակում, երբ դատապարտյալը դրսևորել է պատշաճվարքագիծ։ Դրա համար կան մի քանի գործոններ. Կա հրախուսանք, թե ոչ, առկա է կարգապահական տույժ, թե ոչ, մասնակցել է կրթական միջոցառումներին, եթե դրա հնարավորությունն ունեցել է։ Եվ երկրորդ չափանիշը, հավանականությունը ցածր է։ Դա ևս գնահատվում է որոշակի չափանիշներից ելնելով։ Օրինակ, ինչպիսին է իր վերաբերմունքը առհասարակ իր կատարած հանցանքի նկատմամբ։ Նա ընդունում է, որ հանցանք է կատարել, թե ոչ, ընդունում է, որ պիտի այլ պայմաններում դա չկատարեր, կամ բացառում է արդյոք, որ հնարավոր է դրա կրկնություն։ Այս սրանցից յուրաքանչյուրը հոգեբանական նաև որոշակի խնդիրներ են, որ պիտի պարզվեն մասնագետների կողմից։ Ինչպիսին է նրա վերաբերմունքը քրեական ենթամշակույթի նկատմամբ։ Հարթել է արդյոք նա իր կողմից հանցագործությամբ պատճառված վնասը, կամ եթե օրինակ աշխատանք չունի, սոցիալական ծանր պայմաններում է ապրում և գտնվում է քրեակատարողական հիմնարկում, աշխատելու հնարավորություն չունի և պարզ է, որ չերել կարող հարթել, բայց գոնե պատրաստակամ է այն բանից հետո, երբ իրենք ազատ են, աշխատել և մարել, որովհետև հակառակ դեպքում ինքնուրույն պիտի վերադառնա քրեակատարողական հիմնարկ։ Սրանցից յուրաքանչյուրը պիտի գնահատվի, բայց պիտի գնահատվի ըստ մեր համոզման, ոչ թե չինովնիկների կողմից,
գերատեսչությունների կողմից, այլ պիտի գնահատվի մասնագետի կողմից։ Խնդիրը նրանում է, որ օրինակի համար ասում է պրոբացիոն ծառայության աշխատակիցը կարող է եզրակացություն ներկայացնել անկախ հանձնաժողովի կամ դատարանի պահանջի հիման վրա։ Այսինքն մենք ստանում ենք դաշտ, որտեղ մտնում են տարբեր մարդիկ և ռիսկայնությունը գնահատելու։ Կրիտերիաներ կան, որոնցով պետք է անձը գնահատվի նրա միջավայրի, նրա աշխատանքի, նրա պահվածքի, նրա ուղղվելու կախվածությունների և այլն։ Ու դա անելու են արդեն մի քանի մարդիկ։ Փաստաբանը ներկայացրեց նաև պրոբացիոն ծառայությունների ռիսկերի և կարիքների գնահատման նմուշում զետեղված մի քանի կետեր, որոնք վերաբերում էր տեղեկությունների աղբյուրներին։ Դատավճիռ, անհատական հարցազրույց, տնայց, ոստիկանության տվյալների շտեմարան, ընտանիքի անդամների հետ հարցազրույց և այլ։ Այսինքն բազան այնքան լայն է, որ մենք չենք կարող վերահսկել սա։ Մենք կոռուպցիոն ռիսկեր կարող ենք ունենալ այստեղ, մենք կարող ենք ունենալ դեպքեր, որ անձինք կփորձեն կապի մեջ մտնել այս մի քանի աշխատակիցների հետ։ Անկախ հանձնաժողովները լինելով միջգերատեսչական հանձնաժողովներ և տարբեր պետական մարմիններից բաղկացած լինելով, հենց իրենք ամենամեծ հակակոռուպցիոն, ուրեմն այսպես ասենք, լծակը ու հարթակն էին հանդիսանում քրեակատարողական հիմնարկի վարչակազմից դեպի անկախ հանձնաժողով ընկած փուլում կամ հենց իրենց որոշումների կայացման փուլում։ Բայց դա միևնույն ժամանակ հակակոռուպցիոն այս գործոնը միևնույն ժամանակ ունենում էր հակառակ ազդեցությունը և զսպող մեխանիզմը սկսեց միևնույն ժամանակ արգելափակել ինստիտուտի արդյունավետ շնչող գոյությունը։ Դրա համար էլ ըստ էության մենք բախվեցինք մի խնդրի, որ 2006-ին, երբ անկախ հանձնաժողովները ստեղծվեցին, կատարեցին հիմնական հակակոռուպցիոն գործառույթը, բայց իրենք իրենց ներսում և իրենց գոյությամբ, բայց հետո ինստիտուտը սկսեց չաշխատել, որովհետև սկսեց չաշխատել տարբեր պատճառներով։ Սկսեց չաշխատել, որովհետև մասնագիտացված չէր հանձնաժողովը, սկսեց չաշխատել, որովհետև ըստ էության չափանիշները բացակայում են օրենքում, թե որ չափանիշի դեպքում կարող է դատապարտյան ազատվել կամ ոչ։ Այս փուլում մենք ինչ ենք առաջարկում։ Մենք առհասարակ առաջարկում ենք, որ քրեակատարողական հիմնարկի վարչակազմը որևէ ձևով լծակ չունենա կամ որևէ ձևով ազդեցություն չունենա պայմանական վաղաժամկետ ազատման գործընթացի հիման վրա։ Մայրական և երեխայի խնամքի նպաստի հետ կապված օրենսդրական փոփոխություններ կատարվեցին 2014 թվականին։ Աշխատող մայրերին հատկացվելիք նպաստների մասով իրավական դրույթներ օրենքի ուժ ստացան 2015, իսկ չաշխատող մայրերին վերաբերող դրույթները 2016 թվականի հունվարից։ Աստղիկ Կարապետյանն անդրադարձել այն հարցին, թե ներկայումս աշխատող և չաշխատող կանայք մայրական ինչ նպաստներ են ստանում։ Մանրամասն ռեպորտաժում։ Համաձայն գործող օրենսդրության, ուրեմն մայրության և երեխայի ծննդյան հետ կապված, ուրեմն Հայաստանի Հանրապետությունում նշանակում և վճարվում են ուրեմն հետևյալ նպաստները։ Նախ հղիության և ծննդաբերության ժամանակահատվածի համար նախածննդյան 77 և հետ ծննդյան ևս 70-ը ընդհանուր 140-ը տևողությամբ աշխատող մայրերին նշանակում և վճարվում է մայրության նպաստ։ Սմբացայանը նշում է, որ աշխատող կանանց մայրության նպաստները հաշվարկվում և վճարվում են գործատուների կողմից բացառությամբ որոշակի դեպքերի, սակայն պետությունը նպաստները նախատեսել նաև չաշխատող, վարձու աշխատող չհամարվող կանանց համար։ Նոր փոփոխություններով իհարկե տարբերակում դրվեց և հստակեցվեց վարձու աշխատող և չաշխատող անձ հասկացությունները, և վարձու աշխատող ասելով հասկանում ենք այն անձանց, ովքեր աշխատանքային պայմանագրի հիման վրա աշխատում են որևէ գործատուի մոտ, բացառությամբ ընտանեկան ձեռնարկատիրության մեջ ներգրավված և տվյալ ընտանիքի անդամ հանդիսացող այն անձինք, ովքեր միաժամանակ հանդիսանում են վարձու աշխատողներ։ Փաստաբանը նշում է, որ վարձու աշխատողներ են համարվում նաև նոտարներն ու անհատ ձեռնարկատերերը, բացառությամբ միայն արտոնագրային վճար վճարողներից։ Իսկ չաշխատող են համարվում արտոնագրային վճար վճարող անհատ ձեռնարկատերերը, այն անձինք, ովքեր ներգրավված են ընտանեկան ձեռնարկատիրության գործունեության մեջ և հանդիսանում են միաժամանակ վարձու աշխատող, ինչպես նաև այն անձինք, ովքեր ընդհանրապես աշխատանքային հարաբերությունների մեջ չեն գտնվում որևէ գործատուի հետ։ Մայրության նպաստի չափը աշխատող կնոջ դեպքում կախված է նրա աշխատավարձի չափից, իսկ չաշխատող կնոջ դեպքում հիմք է ընդունվում նվազագույն աշխատավարձի չափը և նպաստի ընդհանուր չափը շուրջ 126,000 դրամ է։ Անկախ այն հանգամանքից կինը աշխատում է թե ոչ, նշանակում և վճարվում է երեխայի ծննդյան միանվագ նպաստ,
որը առաջի և երկրորդ երեխայի համար կազմում է 50,000 դրամ, երրորդ և չորրորդ երեխայի ծննդյան դեպքում 1 միլիոն դրամ, իսկ 5-րդ և 6-րդ երեխայի ծննդյան դեպքում 1.5 միլիոն դրամ։ Ուղղակի ուզում եմ նշել, որ այս գումարները 1 միլիոն և 1.5 միլիոնը, այսինքն 3-րդ և 4-րդ երեխայի ծննդյան դեպքում այդ նպաստի չափից արձեռ քաղաքացում վճարվում է 500,000-ը, իսկ մնացած գումարը համապատասխանաբար 500,000 դրամ 3-րդ և 4-րդ երեխայի ծննդյան դեպքում և 1 միլիոն դրամ 5-րդ և 6-րդ երեխայի ծննդյան դեպքում, որպես ընտանեկան դրամագլուխ ներմուտքագրվում է երեխայի անվան բացված հատուկ պետական աջակցության ուրեմն հաշվի համարի և ծնողի իրավունք ունի այդ գումարները տնորինն էլ հստակ, այսպես հա, կառավարության որոշմամբ սահմանված ուղություններով։ Պետության կողմից սահմանված են նաև երեխայի խնամքի նպաստ։ Եթե երեխայի ծնունդի 70 օր անց աշխատող ծնողը ցանկանում է երեխայի խնամքի արձակուրդ ունենալ, ապա մինչև երեխայի 2 տարեկան դառնալը ստանում է ամսական 18,000 դրամ։ Մեր այն հարցին, թե արդյոք չաշխատող ծնողը նույնպես ստանում է երեխայի խնամքի նպաստ, Սմբացայանը պատասխանեց. Չաշխատող կանանց այլևս դեռ բնականաբար խնամքի նպաստ չի նշանակում և չի վճարվում, որտեղ արդեն ասեցի, որ այդ խնամքի նպաստը նշանակում և վճարվում է խնամքի արձակուրդում գտնվող։ Ահա, այն ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։